Միակ բանը մամուլի համար, որ մենք ցանկանում ենք ներկայացնել, իրականացվել է խուզարկություն, որի հետ մենք ունենք անհամաձայնություն, մեզ տրամադրվել է դատարանի որոշումները, մենք բողոքարկել ենք եւ գտնում ենք, որ այս գործընթացը կրում է բացառապես ապօրինի բնույթ։ Այսքանն է ինչ որ հետաքրքրական, որ քննչական կոմիտեն մինչև մոտ 1 ժամ առաջ չէր ասում, թե ինչի համար է խուզարկությունը։ Դե այդ քննչական կոմիտեի հարցն է։ Ինչի հետ է կապված, դուք ինչ եք կարծում։ Ես կարծիքներ այս պահին չեմ ցանկանում հայտնել։ Միակ բանը, լավ, հանգիստ հավաքվեք։ Եթե հնարավոր է այս կողմ տանք, հա, անձրևը։ Գնացեք Էյանը, Դե ինչպես գիտեք, թույլ տվեք, ինչպես գիտեք, տեղի է ունեցել խուզարկություն, մեզ տրամադրվել է դատարանի որոշումը, մենք այն բողոքարկելու ենք, մնացած մասով նախազգուշացված ենք նախաքննական գաղտնիքի մասով եւ ավել մանրամասներ չենք կարող ձեզ հաղորդել։ Քննչական կոմիտեն արդեն հայտնել է ինչ վարույթի շրջանակում է խուզարկությունը սկսվել։ Նման բան գոյություն չունի, մենք գտնում ենք սա ինչ որ ապօրինությունների շղթա է, որը կանխատեսելի էր եւ կարծում եմ դեռ շարունակվում։ Ես չեմ ուզում ենթադրություններ անեմ, իրավաբանական պրոցեսների համար եմ պատասխանատու, մնացածը մենք մամուլի համար կհրապարակենք։ Համակարգիչներ եւ փաստաթղթեր։ Այսինքն բոլոր սենյակներում, գրասենյակի այդ խուզարկությունը իրականացվել։ Տարբեր սենյակներից իրականացվել են համակարգիչների եւ փաստաթղթերի առգրավում։ Շնորհակալություն, կներեք։ Պարոն Հակոբյան, այսինքն Վաղուցվա վարույթներ են իրանք, նոր չեն, չեմ կարող ասել, բայց չեմ տիրապետում։ Այսինքն, բայց շատ վաղուցվա, մինչև այս հայտնի դեպքերը հարուցված վարույթներ են դրանք։ Այսինքն նախքան Սամվել Կարապետյանին ձերբակալ 24 թիվ, 24 թվի վարույթ։ Այսինքն 2 եւ 1 տարվա վաղեմության բաներ են, հա, սրանք։ Մի քանի վարույթներով է, մի վարույթը 23 թվին է, մեկը 24-ի, մեկը ոնց որ թե 25-ի։ Հիմա արդեն աշխատակիցները կարող են ներս մտնել, շարունակել աշխատանքները։ Խուզարկությունը ավարտվել, այո։